բայց անշուշտ կան այստեղ բազում դրական ածականներ նույնպես Եվ շատ հաճախ դրանք դուք գիտեք բառային ֆորմուլայի մակարդակի հասած են այնպիսի արտահայտություններ, ինչպես օրինակ շաշ լոռեցի հասկացությունը, իր մեջ այնքան շատ քնքշանք, համակրանք է պարունակում եւ չնայած շաշ բառի ընդհանուր նեգատիվ իմաստին, որ նշանակում է մի քիչ հիմարավուն, լոռեցու հանդեպ այս շաշ տերմինը բովանդակային ավելի ձեռք է բերում պարզության, անկեղծության, պարզունակ անկեղծության, խորամանկության բացակայության երանգներ եւ ավելի դրական բնութագիր է, քան թե բացասական բնութագիրը եւ ընդհանուր առմամբ այո Հայաստանում ձևավորված ընդհանուր մտայնությամբ լոռեցիները իրենց մեջ պարունակում են ահա այսպիսի բնութագրիչ առանձնահատկություններ։ Վանեցիների մասին օրինակ ասենք, շատ են ասում դա այսպես կոչված քծիբության, ոսկեսերության մասին որոշակիորեն դա բոլորի մոտ է նկատվում, բայց ավելի շեշտված վանեցիների մոտ է նկատվում։ Պատմականորեն այնպես է ստացվել, որ այո, վանեցիները աչքի են ընկել մեզանում հայրականության մեջ լավագույն ոսկերիչները վանեցիներ են եղել, լավագույն ոսկերիչները եւ ոսկու նկատմամբ նրանց կարելի է իրենց արհեստից ոսկե զարդեր պատրաստելու հետ միաժամանակ նա քիչ-քիչ նաեւ կուտակել են, պահել են այդ ոսկին եւ ավելի բարեկեցիկ էին իրենք իմիջիայլոց։ Դե քծիպությունը ես կարծում եմ դա արդեն կենցաղային չափազանցություն է, երբ որ մարդ ապրում է չափածեված, դա քծիպություն չի։ Դա առավել հեռատեսության մասին է վկայում։ Դա դիրքորոշում է։ Ես մյուս հարց տամ թե իսկ բոլոր լոռեցիներն են միամիտ։ Պարզվում է որ ոչ։ Կամ ասենք թե ասում են Սևանի ավազանի բնակիչները ի տարբերություն մնացած բնակիչներին ասենք խմիչք շատ են օգտագործում եւ դա բացատրվում է բնակլիմայական պայմաններով։ Երբ որ ես հարց տամ, իսկ բոլորն են ավելի շատ օգտագործում խմիչք, պարզվում է որ ոչ։ Այսինքն սրանք աշխատում են դիրքորոշումները, հոգեբանական իմաստով դա ոչ գիտակցական պատրաստականությունն է համապատասխան վարկ ցուցաբերել, գնահատական տալ, կախված իրադրությունից։ Այսպես մի բարձ օրինակ ասեմ, եթե որևէ մարդու հետ հանդիպում եք, երկու իրավիճակ նայենք, մեկն ու մեկս հանդիպում ենք անծանոթ մարդու եւ երկուստեք մի քիչ վերապահում են, բացարձակ ոչինչ չգիտեն այդ մարդու մասին, որոշ վերապահում կա հարաբերություններում։ Ենթադրենք դրանք տարբեր ազգությունների ներկայացուցիչներ են, հենց որ ինչ որ ձևով պարզվում է դիմացինի ազգությունը, այդ դիմացինին, որին բացարձակ չենք ճանաչում, նրա վրա մենք տարածում ենք այդ ազգության մեզ ծանոթ բոլոր տեսական կամ գործնական վերագրումները։ Իհարկե յուրաքանչյուր գավառ, յուրաքանչյուր շրջան իր առանձնահատկություններն ունի, որը տարբերվում է մյուսներից։ Ասեն, անշուշտ Ղարաբաղը ճիշտ է, որ առավել հայտնի է իր մարտունակությամբ։ Դա շատ բացատրելի է, թե ինչու է այդպես եղել։ Ընդհանրապես օտարտերապետության պայմաններում երբեք հայերը իրավունք չունեն զենք կրելու։ Փաստ է, որ հայերը զենակորձ էին, սակայն զենք կրելու իրավունք չունեն, նրանք զենք են պատրաստում թուրքերի ու պարսիների համար։ Մի հատ բացառություն կա, եզակի բացառությունից մեկը, որ հայերը կարող են ոչ միայն զենք պատրաստելու զենք կրել, դա Զեյթունում է։ Զեյթունի առանձնահատկությունը այստեղից է գալիս, նրանք կռվում են, որովհետև զենք ունեն։ Սասունում զենք ունեն, կռվում են, Կարենում չունեն, չեն կռվում։ Կամ ասենք Արցախը նույն 1722 թվականին, երբ որ հայկական լեռներում ազատագրական պայքարը սկսվեց, դա եղավ Արցախում եւ Սյունիքում, եւ պատահական չէր այդ հանգամանքը։ Այստեղից է գալիս է ավանդական նրանց, ասենք, այդ գիծը։ Իհարկե այս առումով տարբերություններ կան եւ փառքաստու որ կան։ Փառքաստու որ մենք բոլորս իրար նման չենք։ Եվ այստեղ նորից եմ ուզում նշել, որ կարևորությունը կայանում է նրանում, որ մենք կարողանանք սովորեցնել, հասկացնել, համապատասխան սերունդ դաստիարակել, որ այդ տարբերությունները նորմալ երևույթ են եւ այդ տարբերությունները չպետք է լինեն հիմք հակասության, այլ հակառակ։ Իմ կարծիքով մեր գրողները, պատմաբանները եւս իրենց մեղքի բաժին ունեն այսպիսի տարաբաժանման ժամանակ գավառական
ասենք հայրենասիրության միտումներով, երբ որ շեշտում է, թե օրինակ Արևելյան Հայաստանը, երբ որ կորցրել էր իր պետականությունը, նույն այդ ժամանակ Ղարաբաղում պետական իշխանության մնացորդները պահպանվել էին։ Ինչի մասին է խոսքը, դա նույն Հայաստանը չի։ Ինչու շեշտել եւ տարբերակել Հայաստանը Ղարաբաղից, Ղարաբաղը Հայաստանից։ Կամ շեշտում է, թե ղարաբաղցիները հայտնի են իրենց քաջագործություններով եւ այլն։ Դրանք ղարաբաղցիներ չեն, դրանք նախ եւ առաջ հայեր են։ Լրացնելու համար ես հիշեցնեմ, որ շատ հաճախ մենք ունենք, ասենք, ապարանցին այսպեսին տեխնիկավար, հետո իրար խոսելիս ասում ենք, ապարանցիա, բայց ոնց որ ապարանցի չլինի։ Ղարաբաղցիա, բայց ոնց որ ղարաբաղցի չլինի։ Այսինքն մենք արդեն նրան վերագրել ենք ինչ-որ նորմեր, որը անմերժելի ենք համարում, եւ հիմա դրանից դուրս շեղումը կարծեք մեզ զարմացնում է։ Բավականին քանակով ասացածներ եւ անեկդոտներ, որոնք հորինվում են մի էթնոսում, մի ազգում, ուրիշ ազգի վերաբերյալ։ Նրանք այդ ազգի մեջի խնդիրները անձնավորում են ուրիշ ազգի միջոցով։ Սա էլ է հետաքրքիր երևույթ, որ դե բնական է, որ հիմնականում դա բացասական բաներն են, որոնք դուրս են գալիս։ Այստեղ դա էլ կարող է հիմք անդես գալ բաբախումների համար, կարելի է օգտագործել դա։ Անշուշտ պատմական իրերի բերումով ես կարծում եմ, թե սրանք խմբագրվելիք երևույթներ են։ Չգիտեմ հայտնի է, թե հայտնի չի մեր աուդիտորիային։ Ֆրանսիայում օրինակ խիստ հակասություններ կան գասկոնցիների եւ մարսելցիների միջեւ, նորմանդացիների, նորմանդիայում ապրող ֆրանսիացիների, հյուսիսի եւ Լիոնի բավականին տարբերություններ կար։ Այդ անեկդոտները, որ մենք ստեղծում ենք, ծիծաղաշաշ պատմությունները ապարանցիների, չէ, լեննականցիները, այդ երևույթները տեղել կան։ Ընդհանուր առմամբ անշուշտ հիմնական ստերեոտիպային պատկերացումը մենքի եւ դուքի դա խմբի ներսում չի։ Դա այդ խմբի հավաքականության եւ այդ խմբից դուրս գտնվող դուքերի մեջ է։ Մենքը դա այս հավաքական հայկական ամբողջությունն է, որի ներսում կարող են ոչ կարծում եմ ոչ էական դեր խաղալ եւ տարածքային ռեգիոնալ ցակումները, ջավախքեցի, նույնիսկ աղբար հավաքականությունը։ Ինչպես ընտանիքը, երկու տարբեր մարդիկ կազմում են ընտանիք, եթե այդ մարդիկ կարողացան հասկանալ, որ տարբերությունն է նրանց գեղեցկությունը եւ միացնողը եւ հարգեն այդ տարբերությունը, այդ դեպքում ընտանիքը լինում է առողջ, երջանիկ եւ այլն։ Եթե դա չի լինում, ընտանիքը չի լինում երջանիկ։ Այս է նույնն է։ Մեխանիզմները նույնն են այստեղ։ Հայոց մեջ թերևս աշխարհում ամենամեղ մարտահայտված խմբերից մեկն է, էթնիկ հանրություններից մեկն է, որտեղ այդպիսի տարբերակումներ առհասարակ դրսևորվում են։ Նախ չկա այդպիսի էթնիկ հանրություն, որում չլինեն այդ կարգի տարբերակումներ։ Օբյեկտիվորեն դրանք այնքան թույլ են արտահայտված իրական տարբերությունները, ավելի շատ մշակութային որոշ ներքին ընկալումների մեջ են եւ նույնիսկ ուղղակի ներընտանեկան հարաբերությունների ենթադրենք որոշ ընտանիքներ գերադասում են ամուսնությունները կայացնել այդպիսի նեղ մշակութային դաշտում վստահ լինելով, որ տարաձայնությունների հաղթահարման ուղին հնարավոր տարաձայնությունների դեպքում ավելի հեշտ կլինի։ Բայց կրկնում եմ, դա շատ օրինաչափ երևույթ է, բոլոր կայացած եւ առավել եւս չկայացած, բայց կայացած էթնիկ հանրություններում դրսևորվում է եւ մեր ժողովրդի մեջ ամենապակաս դրսևորվողներից մեկն է։ Միջանձնային ընդհանուր փոխհարաբերություններ ստեղծելու համար չպետք է հիմնվել հակասությունների վրա։ Հակասությունները նորմալ են, դրանք հակասություն չեն։ Դրանք ընդհանրություններ են, այդ ընդհանրությունները տարբեր են, ոչ թե հակասություններ։ Այս տարբերության գաղափարն է առաջնայինը։ Իսկ մենք շատ հաճախ այդ տարբերությունը ընդունում ենք հակասության հիմք։ Թորենականցիները միշտ լինեն, որքան շատ այդպիսի խայտապղություն այնքան գեղեցիկ է եւ շատ արժեքավոր է։ Սակայն թող միշտ լինեն ղարաբաղցիները, այդպիսի արտահայտություն ապարանցիները, էջմիածինները, սակայն որպես տեղական զուտ առանձնահատկություն եւ ոչ թե որպես ազգային երևույթ, ոչ որպես քաղաքական երևույթ։